Գիտեք, շատ գնահատական սպիտից անդր լինի, որովհետև այս ամբողջ գործընթացը ինչի շուրջ հայտնվել է Սահմանադրական դատարանը եւ հատկապես Հրայր Թովմասյանը եւ իր ընտանիքը ինձ հիշեցնում է 37 թվականը, որտեղ սա 37 թվականի գործիքակազմից օգտված մեթոդաբանությունն է, եւ եթե 20 թվականից հետո 17 տարեր անցել, մի տեսակ 17 ամսում գործ է գրվում է մի ձեռագիր, մեթոդաբանություն, աշխատավուճ, որը իսկապես 37 թվականի գործիքակազմից է։ Ես եւ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը շատ է քննարկել Հայաստանում դատաիրավական, այսպես բարեփոխումները, դատարանների նկատմամբ ճնշումները եւ այլն եւ այլն, եւ միանշանակ է գնահատական է, որ սա պարզապես քաղաքական ճնշում է, իսկ այլևս այն վերածվել է մարդկային ճնշումի, եւ ուղղակի աներևակայել է, թե ինչ կարմիր գծեր են հատում, եւ Հրայր Թովմասյանի Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը կորզելու ճանապարհին որևէ կարմիր գծ հատելու բարոյական այսպես զսպանակները չունեն, եւ հիմա մենք այստեղ ենք սպասելու, թե այդ երեխաները պետք է դուրս գան եւ ինչ ճնշումներ, ինչ կորզուներ, սա պարզապես մարդկային չի, նույնիսկ քաղաքական գնահատական տալու հարց չի, որովհետեւ քաղաքական ճնշումները հստակ էին, եւ այն օրը, երբ որ Նիկոլ Փաշինյանը գործադիրի ղեկավարը դատարանները արգելափակելու կոչով հանդես եկավ, մենք տվեցինք մեր քաղաքական գնահատականը անհանդուրժելու եւ քաղաքական այսպես քաղաքական անհետեցություն համարելով իշխանության ճյուղերի միջև տարանջատման եւ փողզսման այդ ճարտարապետությունը կործանող հայտարարության առնչությամբ։ Հետագայում հասկացանք, որ դատարանների նկատմամբ ճնշումները այսպես բնական են դարձել եւ դրանք ցանկալի վճռներ կորզելու գործիքներ են, իսկ այսօր մտնել ընտանիքի դաշտ ուղղակի մարդկային բարոյական որևէ գնահատականի չի դիմանում, եւ կարծում եմ, որ իշխանությունը սեփական բարոյականության, սեփական վարկանիշի մասին մտածելով պիտի զերծ մնա այս քայլերից, որտեղ սա մեր հասարակությանը տանում է պառակտումի, որտեղ սա մի գործիքակազմ է, որտեղ հասարակության մեջ բարոյական ցածր նորմեր է սերմանում, եւ մենք փորձ մտնում ենք մի քաղաքական մշակույթի մեջ, որը Հայաստանի ապագան խստորեն վտանգում է, եւ սա ժողովրդաբարության, ժողովրդաբարական պետության հետ որևէ առնչություն չունի, սա կապ չունի այս սիրո, թավիշի, հանդուրժողականության, այդ բոլոր լոզինգների հետ, որով իշխանության եկավ քաղաքական մեծամասնությունը, եւ ես նաեւ կարծում եմ, որ այսօր իմ քայլի յուրաքանչյուր պատգամավոր ինքը նաեւ պիտի գիտակցի, թե ինչ քաղաքական իրականության մեջ է ապրում եւ ինչ արժեքներ է սնում, թե իրենք իբրև պիտի պատասխանատվության դաշտում նաեւ իրենք իրենց պիտի զգան, որտեղ իրենց օրոք Հայաստանում կատարվում են գործողություններ, որ ուզես թե չուզես, իսա դառնությամբ եմ ասում, քո միտքը հետ է գնում 37 թվականներ, կարծես թե Հայաստանում այդպես ընտանիք չկա, որ չակերտներում եմ ասում, որ վայելած չլինի այդ դաժան երկաթյա տարիները, եւ բացարձակապես Հայաստանի համար անցանկալի պիտի լինի քաղաքական այս մշակույթը, որին մենք ասում ենք ոչ։ Ինչ է դարձում, ինչով է Հրայր Թովմասյանը հանդարտվում, Նիկոլ Փաշինյանը ինչ է պատրաստում անել վարչապետը, եւ ինչու է Թովմասյանի հրաժարականը, այսպես ասած, դարձել թիվ 1 խնդիրը երկրում։ Գիտեք, սա հստակ է, սա հստակ է, եւ երբ որ քրոնոլոգիային հետեւեք Սահմանադրական դատարանի նկատմամբ գործողությունների քրոնոլոգիային, տեսնեք, հետեւեք կհասկանաք, որ ցանկացած անհաճո որոշմանը հաջորդում է իմ քայլի համապատասխան գործողությունները, սրանք ճնշումներ են, եւ իրականության մեջ ես շատ ավելի հակված եմ պաշտպանելու ըստեյության ոչ թե անց Հրայր Թովմասյանի իրավունքներ, այլ այստեղ խոսքը պետականության կարևորագույն ինստիտուտներից մեկի, Սահմանադրական դատարանի մասին է խոսքը, եւ իշխանության ճյուղերի տարանջատման եւ փոխադարձ վերահսկման մասին է խոսքը, եւ մենք պարզապես իրավունք չունենք թույլ տալ ժողովրդավարական երկրի համար ճարտարապետություն հանդիսացող իշխանության 3 ճյուղերի միջև տարանջատման սկզբունքի այսպես ջախջախումը։ Մենք տեսնում ենք, որ այս ընթացքով երկիրը որթեգրել է, Հայաստանի Հանրապետությունը որթեգրել է մենատիրության կամ մեկ իշխանության, մեկ քաղաքական ուժի իշխանություն, սա քաղաքական մոնոպոլիա է, որը հղի է շատ սպառնալիքներով Հայաստանի անկախությանը եւ բնականոն զարգացմանը։ Իրենց օգնելու աջակցությունը
ստեղծելու համար, թե ընդհանուր բողոքից այն։ Գիտեք, սա ընդհանրապես ես կարծում եմ մեր ներկայությունը այստեղ նախ եւ առաջ քաղաքական եւ մարդկային արժեք ունի, քաղաքական գնահատական, որ չի կարելի ընտանիքի անդամներին պատանդ դարձնել, ճնշումների ճանապարհով պատանդ դարձնել ճնշելու համար, ասենք թե հորը սամուդական դատարանը ներկայացնող նախագահին։ Սա պարզապես անընդունելի է։ Առաջինը դա, եւ երկրորդը, այլևս մենք գալիս ենք այն համոզումի, եւ բոլորն են կարծում եմ եկել այդ համոզումի, որ սամուդական դատարանի եւ դատական իշխանության նկատմամբ ճնշումները պարզապես ակնհայտ են եւ դրանք ուղղված են քաղաքական մենատիրության։ Տեսեք, դուք վարկանիշի մասին եք խոսում, որ ինքան կամ ճիշտ կանի իշխանությունը հիմա կնայնությամբ, որ վերջ դնի բարական այս կարմիր գծերն անցնելու, բայց մարդիկ տեսակետ են հայտնում, որ իշխանությունը հիմա հենց նման քայլեր է անում իր վարկանի շփահելու համար, այսինքն ցույց տալու համար ժողովրդին, որ ովքեր են նախկին իշխանության հետևորդներն են նախկինների ժամանակ եւ մենք դաշնակցությունը կողմ է Հայաստանում առհասարակ բարեփոխումների եւ հատկապես դատական համակարգում, թող պրոցեսները, գործընթացները գնան իրավունքի գերակայության եւ իրավական գործընթացներում եւ ոչ թե մարդկային ճնշումների ճանապարհով գնան։ Իրավական չի գնում, իմ քայլը ի վերջո պատրաստեց մի հսկայական նախագիծ։ Պատրաստեց ներողություն, պատրաստվեց նախագիծ եւ այդ նախագիծը սահմանադրական դատարանը բավարար հիմնավոր չընդունեց, վարույթ բավարար հիմնավորումներ հիմնավորումների բացակայության հիմնավորմամբ ես եւ կարծում եմ նորմալ երկրում պիտի կարողանանք ապահովել դատական իշխանության անկախությունը, երբեք դատական իշխանությունը չի կարող ծառայել օրվա քաղաքական լինել։ Սա նշանակում է, եթե վաղը իմ քայլը չի քաղաքական մեծամասնություն, մեկ այլ ուժ պիտի շարունակ փոխենք դատավորներին։ Ոչ, գործընթացները պիտի լինեն իրավական գործընթացներ, գործընթացները պիտի լինեն եւ պիտի կարողանանք հարգել մարդու իրավունքների գերակայությունը, ընդունենք նաեւ մարդկային իրավունքների գերակայությունը։